Վերջին անգամ ինձ սենց ապտակել էր տաքսու վարորդը, որ փողը չի ուզում, դե ուզում էի տաքսուց փախնի։ Մարկին որ տեսնես, ասա մի հատ ինձ զանգի, հետը գործ ունեմ։ Ինչ գործ։ Քո գործը չի, ինչ գործ ունեմ, էս էլ համարս։ Դու Ագնեսին սիրում ես։ Չէ։ Դու ճիշտ ես անում, ով է այդ Ագնեսը, սկի ես մոտիկ չգնացի։ Դա հանգստացի։ Տեսել եմ, այստեղ կրակել են Ագնեսին, բայց այս դռնից չեն հանել նրա դին։ Դին, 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 դին։ Եթե մի օրվա մեջ կես միլիոնս չես փակվե, քո առջև բացվում են աշխարհի դռները։ Ջոն ջան, բա մաման ոնց է։ Այդ կնկան մեն մոտս չտաս։ Բայց ինչի ես ուզում, որ շուտ գնանք։ Դու չես ուզում, որ մենք շուտ գնանք Ամերիկա։ Դե... Տես, մեր ցանկություններն արդեն համընկնում են։ Ալեք, դու ինձ գրկած մետրո ես մտել։ Հա, հույսատու մի հոգու փող տվեցինք։ Դու չես հասկանում ինչ ես խոսում, Ալեք։ Է, դու չես հասկանում ինչ ես անում։ Ալեք, ես այդ ամեն ինչ արել եմ քո համար։ Օպերատիվ աշխատանքի շնորհիվ հաջողվել է պարզել տուժածի ինքնությունը։ Նա ազգությամբ հայ, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի Կիկոս Փանոսյանն է։ PUBG, երեքշաբթի օրը Armenia Premium-ի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։